Գործադիրն ընդունեց որոշում, որով ապահովեցին արցախցիներին տրամադրվող սոցիալական օգնության հունիս ամսի համար անհրաժեշտ ֆինանսական կարգը։ Նրանց աջակցելու համար պահանջվում է մոտ 7.5 միլիարդ դրամ։ Խոսքը 68,000-ական դրամական աջակցությունների մասին է, որոնք շահառուներին արդեն իսկ վճարվել են մարտ-մայիս ամիսների համար։ Սոցիալական բլոկով մենք փաստացի ծախսել ենք 61.8 միլիարդ դրամ։ Ավտոմեքենաների կորած կամ գողացված զույգ համարանիշների փոխարեն կարող են հատկացվել կամ կրկնօրինակը կամ էլ թվերի ու տարերի այլ հավաքածու պարունակող համարանիշներ։ Ոստիկանապետ Վահե Ղազարյանի խոսքով կորածը նորով փոխարինելու համար շահառուն վճարելու է ընդամենը 12,000 դրամ։ Որոշումն ուժի մեջ է մտնելու 3 ամսից ու հետադարձուժով կիրառվելու է սկսած 2020-ի հունվարի 1-ից։ Նշված ժամանակահատվածը անհրաժեշտ է ոստիկանության կողմից համարանիշների կրկնօրինակները հերթական վերթողարկմանը համապատասխանող արաբական թվանշանով գրառմամբ տպագրելու տեխնիկական հնարավորությունը ապահովելու համար։ Կառավարությունը սահմանեց պետական բյուջեից նախադպրոցական ուսումնական հաստատությունների 1:20 հաշվարկով ֆինանսավորման կարգը։ Սկսած 2022 թվականից մինչև 25-ը փոփոխությունները կվերաբերեն կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող ընտանեկան նպաստ ստացողների համակարգում հաշվառված ընտանիքներին, 3 և ավելի երեխա ունեցողների, զինծառայող ծնողների երեխաների հաշվարկով։ Նախադպրոցական ծառայությունների ֆինանսավորման համար մի դեպքում ելակետային է համարվում երեխաների փաստացի միջին հաճախումների թիվը, մյուս դեպքում հաստատության տարիֆիկացիայով հաստատված պլանային թիվը, արդյունքում ֆինանսական հատկացումների զգալի տարբերություններ են ստեղծվում։ Որ երկրներն են ավարտել COVID-ի դեմ պատվաստումների սերտիֆիկացման գործընթացը։ Դեռ օրեր առաջ Անահիտ Ավանեսյանը հորդորել էր հարցը տալ ԱԳՆ-ին, պատճառաբանելով, թե խնդիրը նրանց տիրույթում է։ ԱԳՆ-ն էլ էպիկենտրոնին ասել էր, որ հարցը իրենց գործառույթների մեջ չի մտնում։ Առողջապահության նախարարի պաշտոնակատարից հետաքրքրվեցինք, ի վերջո, որ գերատեսչությունը կարող է տալ դրա պատասխանը։ Չեմ կարծում, ես իրավասու եմ պատասխանելու այդ հարցին, չգիտեմ, բայց պիտի պատասխանի այդ հարցին։ Պետք է Ավանեսյան ներողություն, երբ որ ԱԳՆ-ն ասում է մեր իրավասությամբ չի դուք Տեսեք, մենք իրավասու ենք սերտիֆիկատների կազման, դրանց Հայաստանում ճանաչման, վերիֆիկացման մասով։ Եվ այդ հատվածը իրականացնելուց հետո մենք դա փոխանցում ենք մեր գործընկերներին, որպեսզի նրանք իրականացնեն դրա արդեն միջազգային այլ երկրների հետ փող ճանաչման գործընթացը։ Ավելին ասացին, որ դա մեր երկրում մեր սերտիֆիկատի հավավերացումը դեռ չի էլ ավարտվել։ Ինչ է նշանակում, մեր երկում չի ավարտվել, եթե այն օգտագործվում է։ Որ ասացին, որ դեռ իրենց չի փոխանցվել, որ իրենք էլ տան այլ երկրներին։ Վստահեցնում եմ, որ փոխանցվել է։ Անահիտ Ավանեսյանն անդրադարձավ նաև քննադատություններին, թե ինչու պետական սուղ միջոցների հաշվին պետք է անվճար պատվաստվեն օտար երկրացիները։ Ասաց, քննարկում են վճարման որոշակի չափ սահմանելու հարցը։ Աիդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։